Երևան քաղաքում 849488 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 283601-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցողների 33,38%։ Արագածոտնի մարզում 113441 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 39691-ը, որը կազմում է 34,99%-ը քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվի։ Արարատի մարզում 220167 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 72243-ը, որը կազմում է 32,81%։ Արմավիրի մարզում 226337 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 68785-ը, որը կազմում է 30,39%։ Գեղարքունիքի մարզում 177854 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 57,422-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 32,29%-ը։ Լոռու մարզում 219301 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 74575-ը, 34,96%։ Կոտայքի մարզում 240528 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 86481-ը, 35,95% է կազմում։ Շիրակի մարզում 207820 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 65608-ը, այսինքն 31,57%։ Սյունիքի մարզում 106972 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 41738, այսինքն 39,02%։ Վայոց ձորում 44638 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 16878 ընտրող, այսինքն 37,81%։ Տավուշի մարզում 103434 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 40204 ընտրող, այսինքն 38,87%։ Ընդամենը 2 503 976 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 847 226 ընտրող, այսինքն 33,84%։